Մենք վերջին օրերին մի քանի կարելի ասել առավել քան անհանգստացնող հանգամանքներ ենք նկատել։ Ներկայիս ժամանակավոր իշխանությունը հատկապես կառավարության որոշումներով փաստացի բաժանում է ընտրակաշառք։ Եկեք ձևակերպեմ ավելի հստակ։ Ինչպես է ստացվում, որ 2020 թվականի նոյեմբերին Սյունիքի մարզի համապատասխան համայնքների, Գեղարքունիքի մարզի համապատասխան համայնքների, գյուղատնտեսական կազմակերպությունների, ֆերմաների պետական սուբսիդիաներ չեն տրամադրվում, բայց դրանք տրամադրվում են 2021 թվականի մայիսի 10-ից հետո։ Ոնց է դա ստացվում։ Առհասարակ իշխանությունը ընտրությունների փուլում ունի պարտականություն, հավասարություն եւ օրինականություն ապահովելու։ Ես ձեզ հիշեցման կարգով նույնիսկ կնշեմ, նախորդ տարիներին, օրինակը հենց բերեմ 2017 թվականի հետ կապված, ԵԱՀԿ ԺՄԻԳ-ը շատ հստակ, նույնիսկ Վենետիկի հանձնաժողովը նույնպես, պահանջ էր դնում իշխանությունների առջև, որ նախընտրական շրջանում ամեն կերպ զերծ մնան թե խոստումներ, թե գործողություններ կատարելուց, որոնք կարող են որևէ կերպ կապ ստանալ ընտրական process-ի հետ։ Իսկ ինչ ենք մենք տեսնում այսօր։ Ես նույնիսկ կարող եմ հենց հիմա ձեր ներկայությամբ նաև ընթերցեմ նշված հատվածը, որը նույնիսկ կարելի ասել ամենահենց պաշտոնական աղբյուրով էլ հրապարակվել է, խոսքը գնում է Armenpress-ի մասին, Սյունիքի Շիկահող, Ուժանիս, Բարգուշատ, Խդրան, Սրաշեն գյուղերին տրամադրվեցին մոտոբլոկներ եւ խոտ հնձիչներ։ Այս բա ինչի առաջ չէին տրամադրում, հարցա չէ առաջանում։ Այդ ինչի է հենց ստացվում, որ դա տեղի է ունենում արդեն հունիս ամսին։ Սա հարցեր են, որոնք առնվազն ես իմ առիթից օգտվելով ուզում եմ, որ ԵԱՀԿ ԺՄԻԳ-ի ուշադրությունը հրավիրենք դրան։ Երկրորդ հանգամանքը։ Կարծես թե մեր գործընկերներից մեկը խոսեց սպառնալիքների մասին։ Ինձ իսկապես անկեղծ հետաքրքիր է, արդյոք նույն այդ հարցադրումը տրվել է այն անձին կամ այդ անձի հետ փոխկապակցված ներկայացուցիչների, ով որ օրինակ հանրահավաքի ժամանակ խոսում է բերաններ կոտրելու մասին, ասֆալտին փռելու մասին, ու դա անում է նախընտրական քարոզարշավի ընթացքում, որ դրա մասին նույնիսկ ստիպված է լինում մարդու իրավունքների պաշտպանը հայտարարությամբ հանդես գա։ Ու իդեպ այդ անձը վարչապետի պաշտոնը զբաղեցնողն է։ Վարչապետի պաշտոնը զբաղեցնողը խոսում է ատամներ կոտրելու, բերաններ ջարդելու մասին։ Սա իսկապես սպառնալիքի տեսանկյունից առնվազն հնչեցված, արդյոք այդպիսի հարցադրում տրվել է իրեն կամ իր թիմակիցներին։ Ատելության խոսքի մասին կարծես թե նույնիսկ ավելորդ է նշել է։ Իսկ այն, որ գործընկերներիցս մեկը հարցադրում է տալիս նախագահ Քոչարյանի խոսքի հետ կապված, ինձ անկեղծ կթվար, որ մենք նման տեսակ հարցեր, քրեական գործերի այդ կարելի ասել անվերջ շղթան, որը սկիզբ դրվեց 2018 թվականից, կարծես թե այդ էջը պետք է գոնե այս փուլում փակած լինենք։ Մենք տեսնում ենք, չէ՞ ինչա կատարվում, մենք ունենք 6 ռազմագերի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, հարգելի գործընկերներ ջան, Հայաստանի տարածքից, դուք գիտեք ինչ ճակատագիր է հիմա այդ հարցի վերաբերյալ։ Ես ոչ մի տեղեկություն չունեմ։ Ես այն տեղեկություն ունեմ, որ այն անձինք, որոնք ռազմագերու կարգավիճակ ունենալով եւ նոյեմբերի 9-ի փաստաթղթի ուժով պարտավոր էին արդեն Հայաստանին վերադարձրած լինեին, դատավարություններ են բեմադրում թշնամի երկրում։ Ես այդ տեղեկություն ունեմ ու կարծում եմ բոլորդ եք տեսնում։ Ես վստահ եմ ձեզանից յուրաքանչյուրը ձեր հարազատները իրական մարդկային անասելի շոկ են ապրել, երբ տեսել են Աբովյանի դիահերձարանի տեսարանը։ Ինչի մասին է խոսքը, մեր հերոս տղաներին տեսնել այդ կարգավիճակում, այդ ձևով։ Ես ուղղակի բառեր անգամ չէի գտնում։ Դուք պատկերացնում եք, եթե ձեզանից մեկը լիներ այդ ոլորտի պատասխանատուն, ձեզ հետ ինչ կկատարվեր միայն մարդկային առումով, այն շոկը, որը դուք կապրեիք։ Երևի թե ձեզանից ոչ մեկ, այստեղ ներկա գտնվողներից ոչ մեկ չէր ասի, որ դա վրիպակ է, վրիպակ, պատկերացնում եք, որի համար ներողություն են խնդրում։ Հարգելի գործընկերներ, նաև թույլ տվեք ընթերցեմ, այսօր նաև գրավոր կերպով կտարածվի այս հայտարարությունը
եւ կտեղադրվի Հայաստան Դաշինքի թե կայքեջում, թե Facebook-յան էջում, նաեւ կփոխանցվի ձեզ։ Սա կարելի ասել հենց մեր հայտարարությունն է ուղղված մեր համախոհներին, գաղափարակիցներին, Դաշինքի անդամներին։ Սիրելի հայրենակիցներ, երկուշաբթի օրը սկսվում է նախընտրական քարոզչությունը։ Քարոզչություն, որի ավարտին գալու ենք հայրենիքի համար ճակատագրական ընտրությունների։ Մեկնարկից առաջ հարկ եմ համարում խնդրել մեր բոլոր համակիրներին, գաղափարակիցներին, կողմնակիցներին, բոլոր նրանց, ովքեր համարում են իրենց մեր թիմակիցը, օգտվում են Հայաստան Դաշինքի տարբերանշանից։ Խնդրում ենք պահպանել մեր թիմին հարիր վարքագիծ։ Սահմանափակվենք այնպիսի պատշաճ վարքականոնով, որով սովոր են մեր հայրենակիցները մեզ տեսնել եւ որը նաեւ ուղեկցելու է մեր հասարակությանը առաջիկա տարիներին։ Մենք պետք է մեր գաղափարները փոխանցենք անկեղծ եւ առանց որևէ վիրավորանքի կամ հայհոյանքի, բարյացկամության մթնոլորտում, որը բացառում է ատելությունը։ Հենց այսպիսի վարքագծով կրելու ենք։ Բոլոր նրանք, ովքեր կշեղվեն այս վարքագծից, համարելու ենք այս իշխանության կողմից ներմուծված սադրիչներ։ Վստահ եղեք, ամեն ինչ լավ է լինելու դեպի ուժեղ Հայաստան։ Այս տեքստը նաև կհրապարակվի այսօր, եւ ես ուզում եմ պարզապես մեկ շեշտադրումը առանձին հատուկ ընդգծել, սա մեր վերաբերմունքն է ատելության խոսքին, այն մթնոլորտին, որը մենք տեսել ենք եւ տեսնում ենք 3 տարի։ Սա է մեր հստակ վերաբերմունքը, խնդրանքն ու կոչը մեր բոլոր թիմակիցներին։